Շարունակվում է Հայաստանի ձայնը նախագծի քույր լսումներ փուլը։ Առաջին համերգային օրը մարզիչներն ընտրեցին մի քանի մասնակցի, բայց նրանց թիմերում դեռ բավականաչափ տեղ կա։ Իսկ այդ տեղերը զբաղեցնելու համար մասնակիցները պետք է ներկայանան յուրահատուկ ձայնով ու երգեցողությամբ։ Հայաստանի ձայնը, քույր լսումներ, երկրորդ համերգային օր, շաբաթ օրը, ժամը 22-ին, Armenia TV-ի եթերում։